Տարաբերնվացեք եւ Խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Արման Սարգսյանը կներկայացնի ուրեմն 19 թվականի կատարողականի իրենց մասը, քանակականի որակական մասով, խնդրեմ։ Շնորհակալ եմ, նախ շնորհակալություն եմ հայտնում նախագահողներին մեզ առաջինը խոսելու հնարավորությունը ձեռելու համար, որովհետեւ իրականում կյանքն աստիպում, պարոն Սարգսյան։ Այո։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը այս օրերին ապրում է մի նոր իրավիճակում, այս արտակարգ ռեժիմի կանոնների պահպանման ուղղությամբ աննախադեպ աշխատանքներ է իրականացնում։ Սրա հետ մեկտեղ չանտեսելով նաև մեր բուն կարևորագույն գործառույթների անշեղորեն իրականացումը, այսինքն հանցավորության դեմ տարվող պայքար, կանխում, նախականխում, խափանում հանցագործությունների եւ հանցագործություն կատարած անձանց հայտնաբերում։ Շնորհակալ եմ առաջինը հնարավորություն տալու համար խոսելու առումով։ Թույլ տվեք, ես ընդհանուր առմամբ պարոն Ջանջուղազյանը ներկայացրեց ոստիկանությանը հատկացված միջոցների մասին տեղեկատվությունը եւ առասարակ ծախսերը։ Մի փոքր ես այս մասին ներկայացնեմ եւ դրանից հետո զեկույցի տեսքով կներկայացնեմ մեր ընդհանուր կատարած աշխատանքները, ինչը կարծում եմ ավելի կարևոր է լսարանի համար, հնարավորություն է նաեւ պատասխանելու ձեր այն հարցերին, որոնք հնարավորություն չեք ունեցել տալ իմ եւ ձեր հանդիպումների սակավության հետևանքով։ Շնորհակալ եմ։ Ինչպես նշվեց, ոստիկանությունը հաշվետու տարվա բյուջեի ճշտված ցուցանիշը կազմել է 68.7 միլիարդ դրամ, որից ծախսվել է 64.5 միլիարդ դրամը, ապահովելով 94%-ը կատարողականի։ Ընդհանուր առմամբ ծախսերի կառուցվածքում ընթացիկ ծախսերի մասնաբաժինը կազմել է 63.2 միլիարդ դրամ, այսինքն ամբողջի 97.85%-ը, շուրջ 98%-ը, այն կատարվել է 95.1%-ով։ Նշեմ, որ ընթացիկ ծախսերի 75.1%-ը, 47.4 միլիարդ դրամը, դա աշխատանքի վարձատրության եւ դրան հավասարեցված միջոցներն են։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանքի մասին կուզեմ խոսել, որ ոստիկանության ծառայողների կյանքում կարող եմ վստահաբար ասել, 2019 թվականը եղել է վարձատրության առումով, իհարկե համեմատության մեջ, բավականին արդյունավետ, քանի որ արդեն պետության կողմից տրամադրված միջոցների հաշվին կարողացել ենք մենք պարգևավճարների տեսքով տրամադրել վարձատրություն, այսինքն մեծ հաշվով, եթե նույնիսկ դրույքաչափի մեջ փոփոխություն տեղի չի ունեցել, սակայն ոստիկանության ծառայողները փաստացի զգացել են ավել գումար ստանալու այդ հնարավորությունը իրենց ընձեռնվել է, եւ որոշակի առումով սա կարող ենք դիտարկել իբրև սոցիալական եւ իրենց կյանքում դրական փոփոխություն։ Նշեմ, որ ոստիկանության ծառայողների հաշվետու տարվա միջին աշխատավարձը ներառյալ պարգևատրումները կազմել է 279.7000 դրամ։ Այդ ցուցանիշը 2017-18 թվականների ցուցանիշին գերազանցել է համապատասխանաբար 51.9000 դրամի չափով կամ առնվազն 23%-ով։ Ընդ որում 18 թվականի միջին աշխատավարձը 17 թվականի ցուցանիշին գերազանցել է արտաբյուջետային միջոցների հաշվին 18 թվականի տարեվերջին 1 պաշտոնային դրույքաչափով հատկացված պարգևատրումների արդյունքում։ Սա կարող եմ փաստել, որ աննախադեպ երևույթ է, նկատի ունենալով, որ առնվազն գոնե վերջին տասնամյակում Հայաստանի Հանրապետության ոստիկանության որևէ ծառայող տարեվերջին ամբողջ դրույքաչափի չափով պարգևատրում չի ստացել։ Սա եղել է, կարող եմ ասել,
հեղափոխական մի բան, որովհետև 10 այս հատկացված գումարը, թեև 19 թվականը 18-ի մատությամբ այդքան էլ տարբեր չի ոստիկանության ծառայողների միջին իրենց վարձատրության չափի հետ համեմատած, քանի որ 19-ից արդեն սկսել ենք ամենամսյա ռեժիմով իրենց պարգևավճարները տալ, բայց այս տարեվերջին տրված այդ ամբողջական 1 դրույքաչափի չափով պարգևատրումը բավականին դրական ազդեցություն է թողել ոստիկանության համար։ Նաև կարող եմ ասել, որ ոստիկանությունը հաշվետու տարում որոշակի ծրագրային միջոցառումներ չի իրականացրել, հաշվի առնելով դրանց կամ ժամանակավրեպ լինելու կամ ակտուալությունը կորցրած լինելու հանգամանքը, ով մի օրինակ ասեմ, որը ցայտուն է, օրինակ նախատեսված էր, որ աշտարակի այդ մայրուղու վրա գտնվող նախկին տարիներին գործած ճանապարհային ոստիկանության հենակետը պետք է վերագործարկվեր, ինքը մեծ ծախսերը շուրջ 200 միլիոն դրամ պետք է ծախսվեր, սակայն հաշվի առնելով առաջիկայում պարեկային ծառայության ներդրման արդեն այդ պարոն Մանուկյան, խնդրում եմ, պարոն Մանուկյան, այդ հանգամանքը հաշվի առնելով մենք այդ ծախսը չենք կատարել եւ նմանատիպ այլ ծախսեր եւս մենք խնայել ենք այս գումարները, որովհետև այդ պահին արդիական չի եղել դրանց կատարումը։